Ներկայացնում ենք 5-7 սեպտեմբերի 19-ի կարևոր նորությունների հնգյակը։ Այսօր կայացած կառավարության նիստի ընթացքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակելու մասին։ Ես կայացրել եմ որոշում Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Էդուարդ Մարտիրոսյանին, ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունների ժամանակավոր կատարող նշանակելու վերաբերյալ և Հայաստանի ոստիկանության պետի առաջին տեղակալ Արման Սարգսյանին, Հայաստանի ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակելու վերաբերյալ։ Տեղեկացնեմ, որ Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգավիճակ է սա, և մեր գործընկերներն այդ կարգավիճակում ունեն լիարժեք լիազորություն ղեկավարելու երկու համակարգերը, և ես ուզում եմ հաջողություն մաղթել և շնորհավորել մեր գործընկերներին։ Այսինքն ֆորմալ առումով մենք սպասում ենք նախագահի կողմից համապատասխան հրամանագրի ստորագրմանը և հրապարակմանը։ Այս պահին կարող ենք մեր գործընկերներին շնորհավորել և հաջողություն մաղթել իրենց առաջիկա գործունեության մեջ, հայտարարեց Հայաստանի վարչապետը։ Հայաստանում տեղի ունեցող վերջին զարգացումները վերհանեցին պետական համակարգում և քաղաքական դաշտում առկա ճգնաժամը, այս մասին ասվում է ժառանգություն կուսակցության հայտարարությունում։ Կուսակցությունում նշում են, որ ճգնաժամային իրողությունների մասին իրենք քանիցս բարձրաձայնել են և այժմ ցավով արձանագրում են, որ կուսակցության նախազգուշացումները հին համակարգի ականների մասին իրականություն են դարձել։ Ժառանգություն կուսակցությունը համոզմունք ունի, որ նոր Հայաստանի հեղափոխական արժեքները վտանգվում են, ուստի հանրային վստահության բարձր քվե ստացած վարչապետը պետք է նոր քայլ կատարի և կանգ առի ուգալիքի համապատկերում համախմբի ինքնիշխան ու ժողովրդավարական արդար Հայաստանի արժեհամակարգի դավանորդ քաղաքական ուժերին։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հրաժարականի հայտարարությունը շատ է զարմացրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարարեց Հայաստանի վարչապետի մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը։ Այդ օրը վարչապետը, զգուշ ընտրելով բառերը, խոսել է իր և իր ենթակայի միջև ստեղծված իրավիճակի մասին։ Նա ակնարկել է, որ գոյություն ունի երկկողմանի համաձայնություն։ Դրանից հետո տարածված հայտարարությունն անսպասելի էր ինչպես վարչապետի, այնպես էլ նրա գործընկերների համար, ասաց Կարապետյանը։ Միաժամանակ մամուլի խոսնակը զարմանք է հայտնել, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ոստիկանապետի հրաժարականը անակնկալ դարձավ հասարակության համար։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ոստիկանապետի հրաժարականներն անցած փուլ է, Հայաստանում ավելի կարևոր հարցեր կան նոր պաշտոնյաներ, ասաց Կարապետյանը։ Հայաստանում կանցկացվի իր մասշտաբներով աննախադեպ ռազմական հավաք։ Այդ մասին 5-7 կառավարության նիստում ասաց Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Ըստ նրա, սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը կկազմակերպվեն ռազմավարական զորավարժություններ ուսումնական հավաքի ձևաչափով պետական և տեղական ինքնակառավարման մարմինների մասնակցությամբ։ Նախարարը նշեց, որ հավաքն անցկացվում է որոշելու համար պետական կառույցների պատրաստակամությունը և ունակությունը պահեստային և տրանսպորտային միջոցների մոբիլիզացման համար պատերազմի վտանգի դեպքում։ Հավաքը կկրի ռազմական զորավարժությունների ռազմավարական բնույթ, որը թույլ կտա գնահատել ռազմական անվտանգության համակարգի մոբիլիզացման հնարավորությունները, պարզել նախապատրաստման հարցերը և մեխանիզմներ մշակել մոբիլիզացման արդյունավետությունը բարձրացնելու համար, ասաց Տոնոյանը։ Հանրապետությունում սպասվում է քամուրջ գնացում, այս մասին Facebook-ի իր էջում գրել է Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը։ Անկախության տոնի միջոցառումների հարգելի կազմակերպիչներ, հաշվի առնեք, որ սեպտեմբերի 21-ին կեսօրից հետո և հատկապես երեկոյան ժամերին հանրապետությունում սպասվում է քամուրջ գնացում, պորտքումները կհասնեն մինչև 20-25 մետր վարկյան, գրել է Սուրենյանը իր էջում։ Հիշեցնենք, որ օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 22-ից 23-ն աստիճանաբար կնվազի 9-ից 11 աստիճանով։